Հինգական ռոպես Հուշան, հինգական ռոպես։ Նման հանդիպում կազմակերպելու համար մեծարգո նախագահություն, մեծարգո ներկաներ, իրական այս վիճակը, այս քննարկումը մենք երևի թե վաղուց պիտի անցկացնեինք, բայց գոնե լավ է ուշ, քան երբեք։ Ես այստեղ ուզում եմ խոսել, այսպես ոչ թե էմոցիոնալ, թեև հիացած եմ էմոցիոնալ ելույթներից, բայց ուզում եմ խոսել հստակ կետերով և ապացուցել մի թեորը։ Եթե մենք գնում ենք դեպի ԵՄ, մենք գնում ենք դեպի Թուրքիա։ Նախ և առաջ, գիտենք, որ աշխարհում գլոբալ քաղաքականության մեջ տեղի ունեն հստակ փոփոխություններ, և մենք միաբևեր աշխարից թեքվում ենք դեպի բազմաբևեր աշխարհ։ Եվ այդ բազմաբևեր աշխարհում, իհարկե, հակամարտությունը այսօր ԱՄՆ-ն, Եվրոպան, Արևմուտքը, ասենք, չի ցանկանում թույլ տալ, որ բազմաբևեր աշխարհ ձևավորվի, որտեղ իհարկե երկրները այդքան էլ ճիշտ դրվում են Ռուսաստանին։ Հաջորդը, մենք գիտենք, որ ստեղծված իրավիճակում Եվրոպան ինքն է գտնվում սարսափելի իրավիճակում, և իր տնտեսական, և իր բարոյական, և հոգեբանական, եկեք, և քաղաքական վիճակը, հա, օրինակ Ֆրանսիայում ինչպիսի քաղաքական իրավիճակ է, խառնաշփոթ, և դեռ չգիտենք ինչ տեղի կունենա։ Նույն Անգլիան, ինչպես նշեց գործընկերս, հա, տարիներ առաջ դուրս էր եկել Brexit էր հայտարարել, դուրս էր եկել Եվրոմիությունից, բայց Անգլիայում իրենք էլ չգիտեն, թե որտեղ է իրենց Քեյթ Միդլտոնը, թե կորել է, թե մահացել է, թե քաղցկեղով հիվանդանոցում է գտնվում, թե խորովել կերել են, չգիտենք, ոչ մեկ չգիտի, իրենք էլ չգիտեն։ Կամ Գերմանիայի Դաշնությունը, հա, եթե դուք գնաք Գերմանիայի հյուսիսային հատվածներ, այնտեղ բազմաթիվ քաղաքներում ռուսական դրոշներ են ծածանվում, և հենց գերմանացիները ասում են, որ այս իրավիճակում Ռուսաստանը ճիշտ է, Պուտինը ճիշտ է, անգամ ես ունեմ ընկերներ այնտեղ, ովքեր ուզում են թողնել Եվրոպան, գալ և ապրել անգամ Հայաստանում, այդքան վատ է Եվրոպայում վիճակը։ Հայաստանի Հանրապետությունը ինչ է անում այս իրավիճակում, բերում և պաշտպանության նախարարությունում նշանակում է ամերիկացի խորհրդական, այստեղ արդեն հարց է առաջա, մետ ամերիկացի խորհրդականն է ենթարկվում Սուրեն Պապիկյանին, թե ամբողջ պաշտպանական համակարգն է ենթարկվում ամերիկացի հետ խորհրդականին և ամերիկան, և ի վերջո ո՞րն է նպատակը, որ արդեն մեր պաշտպանության քանդված, կեղեքված, թալանված, քայքայված, ես շատ եմ լինում սահմաններում, շատ եմ շփվում զինվորականների հետ և ասում սարսափելի վիճակ է բանակում, մենք կարելի է ցավով ասել, որ մենք այլևս բանակ չունենք, ու այսօր է չեղացնել, տալիս են Արևմուտքին, կոնկրետ ԱՄՆ-ին։ Եվ մեր իշխանությունը, որին ես համարում եմ թուրքական, և ես վաղուց արդեն ժամանակ շատ էի քննադատում, հիմա չեմ էլ մեղադրում, որովհետև Թուրքին ինչ մեղադրես Հայաստանը քանդելու մեջ, ցավոք սրտի արդեն փորձ ունի Արցախի լուծարման հարցում, և ես տեսնում եմ, որ այս իշխանությունը տանում է մեր երկիրը նույնպես լուծարման։ Այս պարագայում դրան որպես ապացույց, օրինակ, ցեղասպանությունն են ներում, մոռանում, այն պարագայում վերցնում են և միջազգային դատարաններից հետ են կանչում Ադրբեջանի դեմ բոլոր բողոքները, որ մենք էլ բողոք չունենք, ոչ տարածքային պահանջ ունենք, ոչ մի ուրիշ պահանջ չունենք մեր ճշնամիներից։ Եվ այստեղ փաստացի ճանապարհ է բացվում մեծ Թուրանի համար, եթե մենք խոսում ենք մեծ քաղաքականությունից։ Ու այստեղ այս բոլոր ոնց որ փաստեր արձանագրելով, եկեք պատկերացնենք, ուզում եմ իմ թեորեմն ապացուցել, թե ինչ է տեղի ունենալու Հայաստանի հետ։ Եթե իշխանությունը արդեն գնա Հայաստանի լուծարման փաստաթուղթը ստորագրելուն, կամ ասենք թե ասի, Հայաստանը միացնում ենք Թուրքիային, Ադրբեջանին, չգիտեմ ինչին, հա, սահմաններ ենք բացում, լավ-լավ հարաբերություններ ենք ստեղծում, լոլիկ ենք ուզում առնել Էժան, հայ գյուղացուն ենք ուզում, արդեն Միրգն ու Բանջարեղենը չի գնում Ռուսաստան, ես մի քանի օր առաջ եմ վերադարձել Մոսկվայից վերապատրաստման էի, և այնտեղ թուրքական ու ադրբեջանական Միրգ ու Բանջարեղեն էր ցավոք սրտին։ Ինչև է, այս իշխանությանը ասելու են, արի միացի, մտի Թուրքիա,
Թուրքիայի կազմի մեջ։ Ասելույա ո՞նց։ Ամերիկա ջան, Եվրոպա ջան, մեզ պաշտպանեք, մենք ուզում ենք Հայաստան մնալ։ Ամերիկան շրջվելույա Թուրքիայի ասի, ախպորպես, բան մի արա։ Թուրքիան ասելույա մի ռոպե։ Ես ՆԱՏՕ երկրորդ զորքը ունեմ մեծությամբ, ճիշտ է, ճիշտ է։ Դու ինձ ասում ես, ես իմ ուզածը չանեմ, իմ մեծ Թուրանը չկազմեմ, չձևավորեմ, չձևավորեմ, դե որ այդպես է, ես քո դեմ եմ դուրս գալիս։ Ամերիկան ասելու է, հա, ապրես, իհարկե չի ասելու, ասելու է, ինչ ուզում ես Հայաստանի հետ արա, բզկտիր։ Եվ այստեղ գիտեք, միայն Ամերիկայի հարցը չի, ես այստեղ ուզում եմ հիշենք անգլիացի շպիոն Լորենս Արաբացու հայտնի հոդվածը, հայտնի հարցազրույցը, որտեղ նա հայտնում է. Պետք է աշխարի բոլոր անկյուններում վերացնենք բոլոր հայերին Ամերիկայի մանդատով, Թուրքի ձեռքով, եւ աշխարի որևէ անկյունում այսօր հայը անվտանգ չէ։ Ինչ քաղաքացիություն ուզում է ունենա, որ անկյունում էլ որ լինի, անգամ ավստրալական պատից այն կողմ, նրան գտնելու են, եւ եթե հայկական գեն է գրում, ոչնչացնելու են։ Եվ մենք բոլորս, աշխարի հայերս, պետք է գիտակցենք, որ ոչ միայն մեր թերքացումն է այստեղ գնում, ոչ միայն դա է խնդիրը, այլ նաև մեր կրոնափոխության խնդիրն է այստեղ դրված, մենք գիտենք, որ նոր կրոն են ուզում վերել, հա՞։ Իսկ եկեք հիմա նայենք, այս են իրավիճակներ, իմ թեորեմն ապացուցվեց, որ մեզ տանում են դեպի Թուրքիա, մեզ որևէ կերպ արևմուտքը չի պաշտպանում, մեզ ծախելու են։ Եվ Մաքիավելին ասել է, եթե կա պատերազմ, իսկ հիմա մենք գտնվում ենք պատերազմի մեջ, ամբողջ աշխարհն է պատերազմ, դու որպես փոքրիկ պետություն պիտի կողմերից մեկի հետ լինես, այլապես կկործանվես անկախ սրա թե նրա հաղթանակից ու պարտությունից։ Գիտեք, խելոքները սովորում են ուրիշների սխալների վրա, հիմարները սովորում են սեփական սխալները, եւ որպես բժիշկ այս բառն օգտագործեմ, իմբեցիլները անգամ սեփական սխալների վրա չեն սովորում։ Ես մասամբ սովետի սերունդ եմ, մինչև 5-րդ դասարան եղել եմ սովետական դպրոցում եւ տեսել եմ եւ սովետական դպրոցի եւ հետ սովետական դպրոցի լավն ու վատը, խայտառակությունը հետ սովետական շրջանի, հա, սովետում երևի ծնողներս ավելի դուք կասեք ապրելը հեշտ էր թե դժվար, բայց այնտեղ կար բարոյականություն։ Ես դա եմ ուզում։ Ես չեմ ուզում այս անբարո աշխարհը, ես չեմ ուզում այս անբարո աշխարհում իմ երեխաները մեծանան, ես ուզում եմ պաշտպանել իմ երեխաներին։ Եվ հիմա, սիրելիներս, ինչ է ասում Ռուսաստանը, օրենք է հանում միասեռ ամուսնությունների դեմ։ Դուգինը, ով ում փիլիսոփայությունն առաջ է գնում, հա, Ռուսաստանում, առաջ է տանում ընտանիքի գաղափարը, եւ այս տարի հայտարարվել է Ռուսաստանում ընտանիքի տարի, ես ընտանիքի երկիր եմ ուզում ունենալ։ Մենք գիտենք, որ սովետական միությունում Հայաստանը առաջատար էր իր գիտնականների թվով, ոչ մի այդպիսի երկիր չկար, իսկ այսօր ինչ է, մեր գիտնականները փախչում են։ Ես մարդիկ գիտեմ, ովքեր իրենց գիտնական են անվանում եւ գյուտերը պատրաստվում են վաճառել այս կամ այն երկրին, ուղեղների արտահոսք է լինում, բժիշկների արտահոսք է լինում։ Իմ ընտանիքի երկու անդամ, երկու, ես բժիշկ եմ, չորսս բժիշկ ենք, երկուսը ԱՄՆ-ում են, ես իրենց չեմ էլ կարում մեղադրեմ, բայց ես իրենց ասում, Հայաստանն այնպիսի երկիր է դառնալու, որտեղ վերադառնալու համար դուք ոչ միայն հայոց լեզվի գերազանց քննություն, իմ հարազատ եղբայրն ու քույրը, հայոց լեզվի գերազանց քննություն պիտի հանձնեք, դուք շատ դժվարությամբ պիտի վերադառնաք իմ ծաղկեցրած Հայաստան։ Եվ ես տեսնում եմ, կույր է պետք լինել, որ չտեսնես, որ դու արևմուտքում կործանվում ես, իսկ Ռուսաստանի հետ նորմալ, բարեկամական, հավասարը հավասարին հարաբերությունների պարագայում դու կարող ես ծաղկել ու զարգանալ։ Եվ ես ունեմ իհարկե առաջարկներ, միայն այսպես խոսելը եւ ինտերնետում խոսելը ցավոք սրտի շատերի ականջին չի հասնում։ Գիտեք, մի պահ եղավ, երբ որ ես աշխատանք չունեի, չէի աշխատում իմ հասարակական ակտիվության պատճառով, եւ լավ հասարակական ակտիվ շատ վատ էի ապրում, շատ վատ, անգամ հացի գումար չունեի, թեև փառք Աստծո ծնողներս ինչ-որ ձևով ինձ օգնում են, ու ինձ
տարբեր մարդիկ եւ գրում էին եւ ասում էին փողի համար էս էսա։ Հիմա ես աշխատում եմ, ցավոք սրտի ժամանակ չունեմ շատ լայն հասարակական գործունեության համար, որովհետեւ նեյրովիրաբույժը էդ էլ մարդկանց կյանքեր փրկելու։ Ես շատ նորմալ եմ ապրում, չեմ ասի շատ լավ, բայց նորմալ եմ ապրում։ Եվ ես տեսնում եմ, որ այև որ ես էս կրվի մեջ չկամ, հա, ես նորմալ եմ ապրում, այս ժամանակվա նման աղքատության մեջ չեմ։ Բայց մարդիկ ինձ էլ չեն մեղադրում։ Սա աբսուրդ է։ Մենք առաջարկում եմ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր պետությունը արդեն իսկ լուծարված է, արդեն իսկ մենք չունենք պետություն, ես առաջարկում եմ ստեղծել պետություն նոր երկիր նայերի։ Առաջարկում եմ ստեղծել այդ պետության բոլոր կառույցները եւ հավատացնում եմ, բոլոր ոլորտների մասնագետները կուզեն մեր պետության մեջ ապրել, կուզեն մեր պետությանը հարկեր վճարել, մեր պետության մեջ զինվորական ծառայություն իրականացնել եւ ստեղծենք այդ պետությունը մարդու կերպարով, ինչպես Աստված ստեղծեց իր կերպարով մարդուն։ Ուղեղ, ուղեղային կենտրոնով, իր բոլոր նախարարություններով, սիրտ, որը որ գլյուկոզա եւ թթվածին է տրամադրում, տալիս, փոխանցում բոլոր օրգաններին, այսինքն ռեսուրս, որը կլինի եւ լրատվական ռեսուրս, եւ ֆինանսական, եւ տարբեր, եւ համոզված եմ, որ այդքան էլ ճիշտ, դուք ինձ այնքան օգնում եք, համոզված եմ, որ կգտնենք այդ ռեսուրսը։ Եվ իհարկե բոլոր օրգան համակարգերը, որոնք պետք է կատարեն իրենց գործառույթները, այդ թվում նաեւ սենսոր, հա, տեսողական, լսողական, որը պետք է լինի մեր ազգային անվտանգության ծառայությունը։ Հույս ունեմ, որ իմ առաջարկն այսպես օգտվում չի մնա։